Եթերում տեսլականն է, բարև ձեզ, այսօր հյուրընկալել եմ պատմական գիտությունու եթեքնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանին, հետաքրքիր զրույց է սպասվում և նա դեռ բացելու է կարևոր փակագծերը, մնացեք մեզ հետ։ Լավ էլի, հիմա չենք ուզում փակագծերը բացել։ Բացեք, դուք այն համարձակ ադրբեջանագետն եք, որ մի քանի լեզվով միաժամանակ բացում է փակագծերը և իրերը կոչում է իր անունով։ Կեղտոտ համբալ, պարավ ոչխար։ Իսկ հայկական կողմը կրակ է հետը խաղում, ուղակի էդ կանացեն, ու կայրվի։ Վլադիմիր Վլադիմիրովիչ, բարև ձեզ, չեք թուլատրում, որ Արցախը ճանաչեք։ Եթե չենք արթացել, թող սը այդ պաշտոններից։ Դե դրանից հետո ես էլ ինչ պետք է ասեմ։ Սյասվիքես, պատիվը անադանգյալմյա, կամ գալիս է, կամ չկա, բայց ինքը կեղտոտ գյադա։ Ակտիվ գործողություններ, բախումներ սպասվում է սեպտեմբերին։ Ոչ, սեպտեմբերին ոչ, ջահանամը գնա, գյորը գնա, առաջին հերթին տենց, որև է մեկը նման է Չինգիսխանի, հան, մեր ժողովուրդը հավերժ է։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ եմ, որ այսօր այս ժամին այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Այվազյան, մեր զրույցները շատ հետաքրքիր են անցնում, քանի որ դուք լինելով ադրբեջանագետ շատ ճիշտ եւ իրավացի, ինչու՞ չէ նաեւ շատ կոմպետենտ վերլուծություններ եք անում։ Եվ նաեւ ձեր տաղանդաշատության շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Միանգամից անցնենք։ Ալիևը մի կողմից կրակ է բացում մեր սահմանին, ունենում ենք վիրավորներ, զոհեր, մյուս կողմից այսպես քաղաքակիրթ պահվածքով և քայլվածքով գնում է բանակցությունների։ Ձեզ մոտ ինչպիսի կարծիք է ձևավորվել նրա այդ պահվածքից, մարտավարությունից և ինչ եք հասկանում և դա այդ պահվածքը ինչ է ենթադրում։ Ջահանամը գնա, գյորը գնա, առաջին հերթին տենց, որ ուզում է մեր ազգին գյորը ուղարկել, առաջին հերթին դա։ Երկրորդը, հարցրեք իտալական դեսպանից իրեն կնոջ մասին, որպեսի պատկերը ավելի պայծար երևա, ում հետ գործ ունենք։ Իրենք գործում են ըստ իրենց շնորվածքին, մի կողմից փորձում են ձևանել բանակցային գործողությունների, մյուս կողմից հայը մնում է միշտ իրենց համար թշնամի։ Եվ նաև երևի թե իրենց իշխանության հիմնասյունը, ցավոք սրտի, թե բարեբախտաբար։ Մեկը հարցներ Ալիևից, ուրան իրեն ընտանիքից, դու ով ես, Հռոմի պապից ավելի կատոլիկ ես, դու քուրդ չես, խառնածին հայ։ Ալիևը։ Բայց ինչ, տատս, դե տատս հայա, բայց ինքը իրեն պարագայում հաստատ դա այդպես է, բայց չգիտեիք, որ Զանգեզուրից ծնունդը ունեն, իրեն հայկական արմատներն են կանչում, դեպի Զանգեզուր, դրա համար ասում եմ, մենք էլ պետք է որդեգրենք, օրինակի համար, գիտեք, տոպոնիմիկան, այդի շատ կարևոր հարցը, այդի սերունդների դաստիրակող հարցը։ Ամեն դեպքում դուք ինչ որակավորում և ինչ պահվածք կասեք նրա մասին, որ նա ցուցաբերում է։ Արևելյան, այն ինչ որ ես կցանկանայի, որ մեր կողմից բանակցողին մոտ լինի։ Եվ մենք չունենք այդպեսի բան։ Մենք կաղում ենք։ Երկու ոտքով ու ձերքով։ Չենք կարողանում, չենք ուզում, ի վիճակի չենք, թե չեն թույլատրում։ Այսպես ասած մեծ ուժերը, գերտերությունները։ Վլադիմիր Վլադիմիրովիչ, բարև ձեզ, չեք թույլատրում, որ Արցախը ճանաչեք։ Իհարկե ոչ, մեզնից է կախված։
Եթե մենք մեր պատվավոր խոսքը ասենք, եթե մենք մեր արժանապատիվ դիրքը ասենք, որպեսզի պատվավոր խոսք ասել, պատիվ պետք է ունենաս։ Պատիվ ունեմ, չէ՞։ Ով ունի պատիվը, անադանգյալմյա, կամ գալիս է, կամ չկա։ Կրթությունը, գիտությունը կամ կա, կամ չկա։ Ձևացնելը երկար չի ստացվում։ Իլհամ Ալիևի մասին եք պատմում։ Ով չգիտի Իլհամ Ալիևին, թե ինչպես է ավարտել ինքը, օրինակ իմ համար ՄԳԻՄՈ-ն, ով չգիտի, որ ինքը ում որդին էր, իրեն հայրը տաղանդ էր, բայց ինքը կեղտոտ գյադա, 62 տարեկանը համարյա, թորներ ունի, ծորներ ունի, ով է Էրյան աղջիկան ամուսինը, նախկին, նախկին, այո, Ագալարով Էմին, ով նրան հայրն էր, քյասի մեռնում են նրան աղջիկա բարեկամները, նախկին, իսկ ում աղջիկն է, Առաս Ագալարով, ընդամենը 350 միլիոն դոլար ունի ինքը, իսկ քյասի մեռնում է, բայց Իլհամը ով գիտի ինչքան ունի, աստղաբաշխական, իսկ ում աղջիկն էր նրա կինը, Իրանից գաղտած բոմժի աղջիկներ, որ մեր հողն է եկել, մեր երկրում նրանց ենք ընդունել, մեր երկրում իրենք եկել են, բազմացել են, ինչպես արնետները, ու մեր երկիրը վերցրել են, և դա չպիտի թույլ տանք մենք։ Պարոն Այվազյան, ցիտում եմ ձեր խոսքը, նախկին հարցազրույցներից մեկում եք ասել, որ Ալիևը Էրդողանի, Ապուրինի հոգեզավակն է։ Ոչ, Ադրբեջանը Թուրքիայի պոչն է։ Ադրբեջանը Հարավային Կովկասում, Ապուրինի զավակն է, Թուրքիայի, այո։ Ալիևը չէ, Էրդողանը լազ է, վրացի, որը ասում էր հիմա, լավ էլի, հիմա չենք ուզում փակագծերը բացել։ Բացեք, բացեք, դուք այն համարձակ ադրբեջանագետն եք, որ մի քանի լեզվով միաժամանակ բացում է փակագծերը և իրերը կոչում է Իրանունով։ Խառնացին են, թուրքերը հույների, վրացիների, արաբների և պարսիկների և հայերի զավակ են, մի հատ նայեք նրանց վրա, որևէ մեկը նման է Չինգիսխանի, հմ, չէ, ինչքան համար, ինչքան անգամ իրենց մաման, պապան, տատս, մնացածները, ինչքան անգամ կենակցել են այս տարածաշրջանի բնիկ ժողովուրդների հետ, հիմա իրենք են մեզ սովորացնում, այդ բուզգուրդները լուրջ եք ասում, խառնացին, Պաստորեն, Պաստորենը ինչ աստացվում, ծնում ենք այդպեսի ժողովորդներին, 17 միլիոն հայ զավակ ունենք, մեկ մոտ 10,000 մեր եկեղեցու զավակներ ուդի ունենք, ուդի ժողովորդ, ուր են մեր բոլոր ռեսուրսները, ուր են, ինչու տենցա, ինչու տենցա, ինչ որ մարդկանց հրավիրում են ԱՄՆ-ը, մնացած երկրներ, բայց ինչու են տենց է կպել դրա համար, ինչ ծանութությունա պետք, հայտնիությունա պետք, թե գործողություն։ Որ ինչ գործողության մասին է խոսքը։ Օրինակի համար, եթե մեկն ու մեկի ձերքը չի բարձրանում, թշնամուն մորթել, իսկ թշնամին ուզում է քո ազգդ մորթել, օրինակի համար, դրանից պետք է զզվենք, յատ վաշեմ,
ցեղասպանության թանգարան Իսրայելում, որտեղ հատարհատ անունները գրված են հանցագործների, իսկ մենք ինչ ենք անում։ Հիմա Սոլոմոն Թեյլերանի արձանը պիտի քանդենք, հա, լուրջ, Հայաստանում պետք է տենց լինի, դա է խաղաղության դարաշրջանը։ Ես ձեզնից եմ հարցնում, դա է խաղաղության դարաշրջանը։ Չափազանց թանկ չի այդ խաղաղության գինը։ Պարզ չի, որ մեր ժողովրդի մահախոսականն է։ Մենք մեր ժողովուրդը այդքան ապրեց, որպեսզի այդպիսի մահկանացում կնքի։ Մեր ժողովուրդը հավերժ է, ոչ իշխանություն, ոչ ընդդեմություն, մեր ժողովուրդը, որ ծնում է այդպիսի մարդկանց, ինչպեսին Կոմիտասներ, Հայ Կոմիտասը, օրինակի համար, և ոչ միայն, ոչ միայն, ինչպես օրինակի համար մեր կատոլիկոսը, այո, որովհետև ոչ մեկը չի համիմատվի, այդ ճանապարհը չի անցել, չի գիտե ինչ արժե դա, իսկ արժողությունը գիտեք ինչ է, մեր ժողովրդի կյանքն է, մեզնից յուրաքանչյուրիս տրված է մի շանս։ Գրիգոր Այվազյանը այսօր կլինի, վաղը չլինի։ Մնացածները նույնպես, այո, ձեր պատպիսչիկները, հա, նայում են ու ասում են մանավան թուրքերը։ Միխայել Սերգեևիչն էլ Աստված հոգին լուսավորի, մահացավ, չէ։ Ճիշտ է, ոչ մի բան հավերժ չի այդ կյանքում, ոչ մի բան։ Մենք հավատում ենք, որ Գորբաչովը Արցախը պիտի ազատագրի, չէ։ Լենին պարտիա Գորբաչով, տենցա թե տենց չի։ Եվ ուրեմն պետք է խելքներս գլուխը հավաքենք, այնով ունի այդ խելքը, և մնացած ամեն ինչը լավ կլինի։ Պարոն Այվազյան, ինչպիսի բնորոշում կտաք Ալիևը Սադրիչ հայտարարությունները անում, ասում է… Լավ է անում, պատասխանողը ով է, ով է պատասխանում Ալիևին, նրան Սադրիչ հայտարարություններին, ով է պատասխանում, գուցե Ալիևը սպասում է ինչ գոնե մի պատասխանին և ինչ է բռնում, ոչինչ ի պատասխան։ Դա ինչպիսի ռազմավարություն է, որ չի ստանում իր պատասխանը։ Ալիևի կողմից հրաշալի, մեր կողմից հիմարություն։ Տեսեք, որովհետև մեր մոտ ցավոք սրտի Կովկասյան թաթարների, ադրբեջանցի թուրքերի ոչ տրամաբանությունը, ոչ հոգեվիճակը չգիտեն, ողպալ կարելի է, թող կարդան, կարդացել են, որ Մովսես խորանացու ողպը, թե չեն կարդացել, եթե չեն կարդացել, թող սը այդ պաշտոններից, կարդացել են ձեր կարծիքով, ասեք, հիմա ինտերվյուն ես ձեզնից եմ վերցնում, կարդացել են, ասեք, Արեք ջան, Մովսես Խորենացու… Ողպը չեն կարդացել։ Հավանաբար։ Դե դրանից հետու ես էլ ինչ պետք է ասեմ, սյասվիք ես… Դրա հայրեն տարբերակը որն էր… Լրի, զատկնիս ռուսերին, մի խոսա, Զանգեզուր բիզիմ դեր, Երևան բիզիմ դեր, Գյուկչա բիզիմ դեր, Բազարգեչա բիզիմ դեր, հա, նա… Վար… Իրեն ասեք… Ես իրեն ասելու բա… Նախ իվ առաջ ինքը իմ ասածները գիտե… Եվ նաև գիտի, թե դուք ինչքան շատ բան գիտեք իր մասին… Դե… Արազ Ագալարովի որդին… Իրեն Թեսյաներ, ոչ թե ես… Այդքան շատ բան չունեմ իմ անալու… Ինչքան որ Արազի որդին,
Էմին Ագալարովը։ Տեսեք ինչ են սարքել օրինակի համար։ Մի պարզ օրինակ։ Մուսլիմ Մագամայև։ Մեր բոլորի սիրելի երգիչ, որը երբեք Արցախի առումով պրոադերբեջանական բան չի ասել։ Կյանքում ոչ մի բան չի ասել։ Կյանքում չի ասել։ Որովհետև ինքը գիտեր հայերի գինը, իրեն մենտորի գինը, ում հետ համագործակցում էր։ Եվ որովհետև մարդ էր։ Իսկ իրենք ինչ են անում։ Ինչ են անում, այդ պոլատ բյլբյլ օղվե չէ։ Կեղտոտ համբալ պարավ ոչ խար։ Ոչ ձեն ունի, ոչ գլուխ ունի, բայց Ալիևին լավ էլ լեզու ունի օգտագործելու, ու այդ լեզուն օգտագործումը համապատասխան տեղում։ Այդ չէ, անցնում է, այո, ցավալին, ցավալի, ցավալի, բայց ինչքան ցավալի, որ ինքը ոչնչություն է, բյլբյլ, բյլբյլ իրեն հերը, Շուշիի մասին ենք խոսում։ Ինքը ո՞վ է, այդ անգրագի է, այն անձայն, կեղտոտ, նացիստ, թուրքի պատուխ։ Ասում է, որ Զանգեզուր ադրբեջանական է, մինչև Երևան ադրբեջանական հողեր են։ Ադրբեջանդ։ Հա։ Դե դրա համար ես ասում եմ, էլի Շաքի Շիրվան, իմ սիրելի երգչուհին, հիշում եմ, Զեյնամ Խանլարովա, Շաքի Շիրվան, Ղարաբաղ, Էրմենիստանդր, համսի բիզիմդր։ Ասում է, որ ադրբեջանական է այդ հողերը, միևնույն ժամանակ թեզ է առաջ քաշվում խաղաղության պայմանագրի։ Ո՞վ է այդ թեզը քաշում առաջ։ Իլխամ Ալիևը։ Իլխամ Ալիևը հավանաբար պարտադրում է թեզի իրացման հարցում։ Ինչ է լինի, ասում է իմ սիրելի լրագրողը, խաղաղության օրակարգից մենք չենք շեղվի, չէ՞։ Տենց է ասել վերջերս։ Ուզում եմ թե չէ։ Այո, ուզում եմ հասկանալ տրամաբանության մեջ ինչպես է տեղավորվում։ Մեր թշնամի երկրի ղեկավարը ասում է Զանգեզուրը եւ շատ բիզիմ դեր, համսը բիզիմ դեր։ Երևանը ադրբեջանական է ու առաջ է քաշվում խաղաղության պայմանագիր։ Դա տրամաբանության մեջ ինչպես է տեղավորվում, պարոն Այվազյան։ Ինչ տրամաբանություն է, արդի տրամաբանություն է դա։ Ում տրամաբանություն է կուզում չափել։ Առհասարակ իմ սիրելի լարագրողի տրամաբանությունը, դե թող գա էստեղ։ Ձեզ պատասխանի, եւ ես, եւ դուք նրան գիտեք անձամբ։ Թող գա ու պատասխանի ձեր հարցին։ Իրեն ո՞ր մի տրամաբանության մեջ է մտնում, հա՞, ձեր հարցի պատասխանը։ Ո՞րն է ձեր վերլուծությունը։ Ինչքան տաս, այդքան կվերցնեմ։ Վերլուծությունս այս է, որ ավելի շատ գիտե ադրբեջանական այսպես կոչված հոգեբանությունը, քան թե որևէ մեկը։ Մեկն ու մեկը կա, որ ինձնից ավելի լավ գիտե։ Ամեն դեպքում ես թող գան, թող գան, թող գան խոսենք, եթե նրան գիտեն դրա մասին, ինչքան զիջում ես, այդքան վերցնում են։ Պարոն Այվազյան, թե բրյուսելյան, թե մոսկովյան հարթակներում հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու միջամտությունները, միջնորդությունները շարունակվում են պատերազմից հետո։ Ուզում եմ որևէ կետ, որևէ դրույթ դուք առանձնացնեք, թե այդ տարիների ընթացքում, այդ հարթակներում ինչ կետ ու դրույթ է հաստատվել, որը ի նպաստ, ի օգուտ Հայաստանի է։ Այստեղ ամենակարևոր հարցն է ձեր հարցադրման մեջ, որը, որ մեկը։ Այո։ Եվ ուրեմն այստեղ ինչ է ստացվում։ Ստացվում է հետևյալը, ոչ մեկը։ Այսինքն, թե մոսկովյան, թե բրյուսելյան այդ հանդիպումները… Դե, բայց դուք լսել եք, չէ՞, հավաքույթները… Բրյուսելյուց հետո, դե գնացել են, քեֆ են արել,
Բրյուսելից մասին հետո լսել եք, չէ՞, Մարիա Զախարովայի հայտարարությունը ռուսական կողմի։ Այո, ինչ խոսք։ Ինչ են ասել, որ մենք թույլ չենք տալու, որ որևէ երրորդ խաղացողը մտնի այդ քաղաքը։ Հեգնական խոսքեր։ Հեգնական, բայց միջև բրյուսելյան հանդիպումը Մոսկվայի մեջ պետք է հանդիպեն, ճիշտ եմ ասում, քեզ խալ։ Ինչ եղավ այդ հանդիպումը։ Պարոն Այվազյան, ուզում եմ հասկանալ, չեղարկվեց։ Դա իր հերթին չեղարկվեց։ Ուզում եմ հասկանալ, բրյուսելյան հանդիպումները այդքան ուժ ներկայացնում են, որ այս տարածաշրջանում նման հարցին կոնկրետ որևէ մեկը, որի անունը չեմ տալիս, նախ եւ առաջ ասեմ, ինչու՞ չէ, ինչ որ կա տենց էլ կասեմ, ճիշտ են արել, որ Բրյուսելյան ընտրել, որովհետեւ նախ եւ առաջ Ադրբեջանին տանում են ԵԱՏՄ զորով ռուսական արչա ադրբեջանական մեղուին տարավ, ինքը փախավ։ Երկրորդ, իսկ հայկական կողմը կրակ է հետը խաղում, ուղղակի այդքան ասեմ, ու կայրվի այդ խաղի, թող հիշեն 20-րդ դարի սկզբի մեր առաջին հանրապետության պատմությունը, ինչով է մեզ համար վերջացել, ինչ տարածքների ղարս, կարս, Սուրմալու, Նախիջևան, Արցախ, էլի ինչ ոն բան են ուզում, թող փորձեն անել, բայց եթե նրանք մտածում են, որ Արցախից ձերբազարտվելով հիմար ոչխարներ, իրանք ուղղակի ճակատը բերում են դեպի Երևան, դեպի իմ ու ձեր տունը, դա են արել, ու շատ դաժան կվճարենք, դուք կվճարեք, ես կվճարեմ, նրանք չէ, Կանադայում տուն արած կան, նրանք չեն վճարելու։ Հատկապես այն թեզերը, որ տարածվում են, ասելով, որ Արցախը բեռ է, Արցախի համար այսքան կորցնել ունեցան, այսքան զոհեր ունեցան։ Այո, բայց ուղղակի ճակատը բերում են Արցախից, հիմա ինչ էին ասում, ո՞նց ասացվածքը, քանի Ղարաբաղի հարցը կա, ի՞նչ, լավ չես ապրելու, անունը հիշեցնեք, չեք հիշում, ոչ ոք չի հիշում, բայց կյանքը շարունակվում է, և այդպես է ստացվել, արդյոք լավ ապրեցին, արդյոք լավ կապրենք, եթե ճակատամարտը, եթե սահմանային պատերազմը բերեն մեր տաներին հասցնեն, ինչի բան, Երևան, ասենք թե, արդյոք լավ կլինի, եթե Հայաստանի Սուրբ Վահանը Արցախը կմարի, ում համար ալյավ լինելու։ Պարոն Այվազյան, ըստ տարբեր լրատվական աղբյուրների, չգիտեմ, որոնք են հավաստի աղբյուրները, որոնք ոչ, որ սեպտեմբերին պատերազմ է սպասվում։ Պատերազմի մասին եք ինձնից հարցնում։ Իհարկե։ Բայց խի, ավարտվել է։ Մի վարկյան, մի օրը Ալիևը իր ուղեղի մեջ պատերազմում է այդ 60 տարեկան Զարամյա բիձեն, պատերազմում է ամեն տարի իրան համար երկարացնելու, այսինքն իրան իշխանության երկարացնելու կյանքը, տենցը։ Ակտիվ գործողություններ, բախումներ սպասվում է սեպտեմբերին։ Ոչ, սեպտեմբերին ոչ, բայց կլինեն, այո, անպայման։ Լայնամասշտաբ։ Միջին, եթե ինձ եք հարցնում, որպես գեներալ մայորի թորը, միջին մասշտաբի կլինեն, ինչի համար, որպեսզի ստանան այն, այսինքն, որպեսզի արդարացվեն այն գործողությունները ու այն քայլը, որ պետք է արվի, իհոք ու տալի եվի, դրա համար այո, կլինեն, ինչու չէ, որ, չգիտենք, կամ էլ ով է միամիտ, որ, դե եթե միամիտ են, թող ռադները քաշեն,
եթե միամիտ են։ Ուր քաշեն։ Սե։ Ադերբեջանական եւ Հայաստանում ես չեմ ասում այդ բառը, որովհետեւ բոլորը հասկանում եք։ Դրա համար մի տար եմ ասում ընդամենը, սե քաշեն թող։ Կարող են։ Բա մենք ինչի համար ենք։ Ես, դուք, մենք բոլորս։ Որպեսզի նրանք նրանց այդ ճանապարհի ճանապարհը ցույց տան։ Պարոն Եվազյան, պատերազմից հետո Ալիևը երազում եւ պահանջում է ամեն գնով Միջանցք։ Ադրբեջանին Միջանցք տրամադրելու գործոնը արդյոք բխում է Ռուսաստանի շահերից։ Արդյոք մենք կարող ենք շահագրգռել Ռուսաստանին, թե չենք կարող։ Արդյոք Ադրբեջանը Ռուսաստանին կշահագրգռի ու Թուրքիան։ Այդտեղ է թաքնված ձեր հարցի պատասխանը։ Իհարկե, դե ժամանակին ասեցի, չէ՞, հո Միջանցքը պոզով փոչով չի լինում, արդեն բան են դարել դրա վրա, ճանապարհի վրա։ Ասենք Միջանցք չի, Բանանցքս է, հետո ինչ, տենց է, ցավոք սրտի այդպես է։ Եվ քանի որ մենք ունենք այդքան կառուցողական մոտեցում այդ հարցին, քանի որ քահանային չենք թողում ամբիոնի մոտ, իսկ ինչ որ սերափոխված տրանսգենդերը դուք ասեք, ասում եմ սերափոխված, ինչ որ извращенец, ռուսերեն ասած, կանիկ извращенец, կամ տաչնի կանիգեր, կամ էլ տղամարդեր, տղամարդ, որը կանիգեր դարձել, եթե մենք տենց ենք մոտենում այդ հարցին, քահանային ամբիոնին չենք թողնում։ Մենք որ հրեաներից, եւ ես էստեղ չեմ սխալվում, հրեաներից, ուղիներից համարյա նույնաժամանակ քրիստոնեություն ենք ընդունել։ Դե ես նկատի ունեմ, եթե հրեաներից, հույներից, ասորիների հետ համատեղ համարյա տարբեր ժամանակահատվածում, բայց պետք է հիշենք, չէ՞, ինչ պատմություն, այո, հիմա ասում ենք, չէ՞, տենց, ես չեմ փիլիսոփայում, բայց ասեմ, առաջին քրիստոնյաները հրեաներ էին, ոչ թե որպես ազգ, այլ անհատներ, բայց Հիսուս Քրիստոսը ուր էր, որ տարածեց, եթե մենք փորձում ենք այդպիսի բան անենք, որ մեր ազգի, մեր հավատքի դեմ գնանք, իսկ մեր ազգի հավատը ինչ է, այս պարագայում արդարություն, դրանից հետո ես ասելու բան չունեմ, բայց այդ ու ամենայնիվ ես հավատում եմ մեր ազգի պայծար ապագային, և ինչից է կախված մեր ազգի պայծար ապագան, որ մենք չի փորձենք մտածել, որ մեր փոխարեն որևէ մեկը ինչ-որ բան անելու է, մենք պետք է անենք։ Ինչպես պետք է գանք այդ մտածողությանը, ինչպես պետք է այդ արտնացումը տեղի ունենա եւ մենք վերջապես գիտակցենք։ Արտնացնում ենք, չէ՞, այսօր ձեզ հետ խոսալով, ինչքան ունենք գաղափարակիցներ, ինչքան գաղափարակիցներ ունենք մենք, քիչ են, դա արտնացում չի։ Ինչ ես կարող եմ անել, հիշում եք, ես ժամանակին ասեցի, ում ա պետք պատասխանատվությունը առանց ազդեցության լծակների, առանց իշխանության, նրանց վրա ավելի մեծ մեղ կա բարդված, եւ այդ ու ամենայնիվ իմանալով մեր ազգը, ես կասեմ, որ ամեն ինչը ապագան դեր արչևում է, եւ ինչքան արչևում է, եւ արդյոք դա կլինի պայծար ապագա, մեզնից է կախված, եւ ինչ ասեմ, եւ այդ մեկ մարդը դուք եք, դուք, ես, ամեն մեկս, ոչ թե ասելով, այլ գործելով, մեր գործը արդար է, հաղթանակը մերը կլինի։ Բ
Պարոն Այվազյան, ռուս խաղապահները, այսպես ասած, խանգարում են Ադրբեջանին։ Դա ակներև է, քանի որ նրանք էլ պետական մակարդակով բազմիցս հայտարարել են, որ չեն ուզում, որ այդ տարածքում ռուս խաղապահներ տեղակայվեն։ Ինչպիսի դիրքորոշում պետք է ունենա այս հարցի վերաբերյալ Ռուսաստանը և ինչ քայլեր է անում, ինչ պատասխաններ է տալիս։ Ռուսաստանը ինչպես իրենց գերբն է, զինանշանը, երկու գլխով, արյուծ, արծիվ, ավելի ճիշտ, արծիվ, երկու գլխանի, մեկին միշտ էլ կարելի է կաշարել և դա արվում է, Ադրբեջանը դա անում է, բայց մեկը մշտարթուն ամնում, և այստեղ մեզնից է կախված, արդյոք և ինչպես մենք կարողանանք նրանց հետ պայմանավորվել, որև է մեկը եթե կասե, որ ռուսների հետ չի կարելի պայմանավորվել, եթերային բարապաշար չի հիմա, որ ասեմ, ինչ եմ մտածում այդպեսի մարդկանց մեջ, իհարկե կարելի է, բոլորի հետ կարելի է պայմանավորվել։ Կան մարդիկ, որոնք ասում են, որ Ռուսաստանի պատճառով այս տարածքներ եղավ, Ռուսաստանի պատճառով շատ-շատ պատերազմներ եղավ, Ռուսաստանը չմտավ, որ Ստեփանակերտի թուրք չմտավ, թե պապս ամտել այնտեղ, մի օրվա մեջ, գիշերը, ինքնաթիռներով, գիտեք ինչքան արժեր այդ օպերացիան, գործողությունը, Ֆրանսիան կաներ, Ռուսաստանը իրեն համար արել, իրեն համար արել, որովհետև չէր ուզում, որ թրքասեր լակոտները իրեն ուզածին հասնեն։ Մի օրվա մեջ, բոլորս հա, հաղթում ենք, չէ, ինչ ենք, ուր ենք մտել, Կիրովաբադ արդեն, Գամձակ, Բաքու ենք մտել, հա, արդեն, վայ, մտնում ենք, չէ, ուրեր են տեղ, բա հիմա Հադրութի մասին ով ախոսում, բացի Հադրութիներին։ Ընդհանրապես օրեր առաջ հանձնվեց գեղեցիկ ձևով… Այո, բայց ոչ գեղեցիկ, այլ տագեղ։ Ինչու՞, տները բավականի լավ վիճակում էին, շատ դա նկատի ունեմ գեղեցիկ, գեղեցիկ ձևով փաթեթավորմամբ ադրբեջանցիները տիրեցին, աղավնո, բերձոր, սուս, համացանցում սրտաճմլիկ ստատուսներ գրվեցին, գրախոսականներ… Մեկը գրողներից մեկը ես եմ, գրող եմ, էլ է գրողը տանի Ալիևին։ Էմոցիոնալ խոսքեր, ցավ, մտահոգություններ ու կրկին երկու-երեք օր անց վերադարձանք բնականում… Իս շրջանս յուր… Փաստորեն… Որովհետև ով հայրենատիրությամբ էր զբաղվում, ինչքան անգամ ենք մենք բոլորս Արցախում եղել այդ տարիների ընթացքում, ինչքան, բայց որ չես ճանաչում ինչ-որ բանը, ինչպես կսիրես, ինչքան անգամ ենք եղել, Արեգ ջան, ինչքան անգամ… Չէ, ես շատ եմ եղել… Շատ, մի երկու անգամ, լավ, կատակում եմ, բայց այստեղ դաժան կատակ, սև կատակ, հայրենիքը պետք է ճանաչես, որ կարողանաս սիրես ու պաշպանես, եթե քեզ համար բերա դա և փորձում ես ձեր փազատվես, վերջը տենց պետք է լիներ, բայց դա վերջը չէ… Այդ ընթացքը որքան է տևելու և ուր է տանելու մեզ, պարոն Այվազյան… Ուր է տանելու մեզ… Այդ պրոգրեսյան աճում է դեռևս, աճելու է… Այո, ցավոք սրտի… Եվ մենք ծալած ձերքերով մեծ խոսքերով… Ինչու ծալած ձերքերով, ով գիտի, սարցաբեկորը, չէ ասում են հայերեն, այսբերգ ասացը, ով գիտի, 10% միայն ջրի վերևից է, 90 ջրի ներքո է, ով գիտի, ինչու եք ասում, որ ծալած ձերքերով ենք նստում, ինչու տենց եք մտացում, մենք ծալած ձերքերով չենք նստում, ոչ էլ չենք նստելու… Մտացելու տեղիք է տալի զերասասները, պարոն Այվազյան… Դե ուրեմն, ինչով է տարբերվում մարդը կապիկից,
Մտածելու ունակությունից։ Դերևս։ Դերևս հետ ճանապարհ չկա։ Մտածելու ունակությունից։ Եվ ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեր հայրենիքը Արցախի առարկա չէ։ Եվ քանի դեռ կան այդպիսի մարդիկ, որ սրբազանորեն հավատում են այդ բարերին, եւ ես հույսով եմ, որ մենք ենք մեծամասնությունը, մենք, ուրեմն ամեն ինչը վատ չէ։ Իսկ եթե ուզում եք արդյունքներ տեսնել, կտեսնեք, կտեսնեք, ժամանակը կգա եւ կտեսնեք։ Հիմ իմ սիրելի լրագրողն է հիմա ձեր վարչապետը, չէ՞։ Ժամանակը կգա եւ իմ սիրելի լրագրողը լրագրող ալինելու, ինչպես միշտ հույսով եմ, գոնե լրագրող մնա։ Իսկ մնացածը թող մասնագետների ձեռքերի մեջ թողեն։ Շնորհակալություն, պարոն Այվազյան։ Շնորհակալություն ձեզ, Արեգ ջան։ Շնորհակալ եմ ինտենսիվ, դինամիկ, բովանդակալից եւ անկեղծ ամենակարևորը հարցազրույցի համար։ Այո։ Մեր հանդիպումները շաունակական են, կհանդիպենք։ Ձեզնից է կախված, կհանդիպենք։ Ամենայն բարիք ձեզ։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը, իմ հյուրը պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանն էր։ Լավ եղեք, բաժանորդագրվեք մեր ալիքին, կհանդիպենք։